Լեռնային Ղարաբաղը այսօր և վաղը խորագրով Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդարանի հովանու ներքո Լոս Անջելեսում կազմակերպվել էր համաժողով մասնակցությամբ Միացյալ Նահանգների հեղինակավոր գիտական, քաղաքական, մարդու իրավունքների և տարածաշրջանային խնդիրներով զբաղվող անհատների։ Հյուսիսային Ամերիկայի Արևմտյան թեմի առաջնորդ Սրբազան Հովնան Արքեպիսկոպոս Տերտերյանը կարևորում է Միացյալ Նահանգներում գործող հեղինակավոր հաստատությունների ներկայացուցիչներին ներկայացնել Լեռնային Ղարաբաղում հայկական մշակութային ժառանգությանը սպառնացող վտանգների Հայաստանի սահմաններում տիրող մտահոգիչ իրավիճակի մասին։ Համաժողովին մասնակցում էին Միացյալ Նահանգներից և տարբեր երկրներից ժամանած հեղինակավոր հաստատությունների ներկայացուցիչներ։ ԵԱՀԿ-ում 2010-ից 2013 թվականները Միացյալ Նահանգների դեսպան ԵԱՀԿ Միսկի խմբի նախկին ամերիկացի համանախագահ Իան Քելին, ով մի շարք պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել Պետ Դեպարտամենտում, Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ներկան գնահատելով կարևորում է պաշտոնական Երևանի և Բաքվի միջև ներկայում ընթացող ուղիղ բանակցություններն ու և հատուկ ընդգծում տարածաշրջանային անվտանգության հաստատման կարևորությունը։ Իմ կարծիքով անչափ կարևոր է տարածաշրջանում բնակվող քաղաքացիներին անվտանգության երաշխիքների ապահովումը, ովքեր ցավոք երկար տարիներ տուժել են այս հակամարտության հետևանքով։ Պետք է լինի լուծում կողմերի միջև, ինչը կերաշխավորի տարածաշրջանի անվտանգությունն ու կայունությունը։ Պետք է նայել նաև ապագային առևտրատնտեսական կապերը տարածաշրջանում զարգացնելու համատեքստում։ ԵԱՀԿ Միսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահը բարձր է գնահատում նախագահ Ջո Բայդենի վարչակազմի ներգրավվածությունը հակամարտության կարգավորման ներկայիս գործընթացում։ Պետ քարտուղար Բլինքենը, ազգային անվտանգության գծով խորհրդականը, անձամբ ներգրավված են կողմերի միջև բարձր մակարդակի շփումների կազմակերպման գործընթացում։ Կարևոր է, որ թե հայերը և թե ադրբեջանցիները տեսնեն, որ Միացյալ Նահանգները կարևորում է և ցանկանում է օգնել հակամարտության կարգավորման վերաբերյալ շոշափելի արդյունքների հասնելու գործում։ Կարծում եմ, այս փուլում դա հրաշալի զարգացում է։ Harvard, Yale, Columbia և այլ հեղինակավոր համալսարանների իրավական հարցերով դասախոս Միացյալ Նահանգներում մի շարք աղմկահարույց դատավարություններում ներգրաված Թոմաս Բեքերը Ղարաբաղյան հակամարտությունը դիտարկում է մարդու իրավունքների ոտնահարման տեսանկյունից, ընդգծելով, որ ցավոք պատերազմը դեռ չի ավարտվել և մարդու իրավունքների ոտնահարման բազմաթիվ դեպքեր են արձանագրվել մինչ օրս։ Կողմերի միջև հրադադարի ռեժիմի հաստատումից հետո ցավոք դեռ պատերազմը չի ավարտվել և մենք տեսնում ենք, թե ինչպես են էթնիկ հայերի իրավունքները ոտնահարվում։ Այս համաժողովի ընթացքում մենք նպատակ ունենք քննարկել այդ մանրամասները և ուղիներ գտնել Միացյալ Նահանգների և ընդհանրապես միջազգային հանրության կողմից խնդրին լիարժեք արձագանք տալու համար։ Ցավոք Միացյալ Նահանգներում հասարակությունը տեղյակ չէ, ինչ է իրականում կատարվում տարածաշրջանում, ոմանք նույնիսկ Լեռնային Ղարաբաղի տեղը չգիտեն։ Կարծում եմ, Միացյալ Նահանգները պետք է հրաժարվի Ադրբեջանի հետ համագործակցությունից և այդ երկրին տրամադրվող ամերիկյան հաշվի առնելով Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների ոտնահարման դեպքերը, և ես ու իմ գործընկերները, ովքեր աշխատում են մարդու իրավունքների հարցերով զբաղվող միջազգային կոմիտեում, պետք է բարձրաձայնեն այդ խնդիրների մասին։ Փաստաբան միջազգային իրավունքի մասնագետ Լևոն Գևորքյանը ներկայում ներգրաված է մի շարք դատական գործընթացներում, որոնք նախաձեռնել է Հայաստանի Հանրապետությունը ընդդեմ Ադրբեջանի։ Նա հանդես է գալիս ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում, ինչպես նաև եվրոպական դատարանում, որպես Հայաստանի իրավունքների պաշտպանության հարցով խորհրդատու։ Նշանակություն նման միջոցառումները անշուշտ շատ բարձր է, այն պատճառով, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես հայությունը ակնհայտորեն պակաս է զգում կոորդինացված կազմակերպված ռազմավարության իրավունքների պաշտպան և շահերի պաշտպանության ոլորտում, և բնականաբար տարբեր ոլորտային փորձագետների և մասնագետների ներգրավվածությունը և համագործակցությունը և աշխատանքը նույն սեղանի շուրջ և նույն ֆորմատում ստեղության միայն նպաստում է արդյունավետությանը, նոր մտքերի ձևավորմանը, նոր քայլերի շուրջ բանակցություններին և քննարկումներին։ Այսօր մենք բոլորս գիտենք, որ Արցախ հայությունը, հայ մշակույթը Արցախի մեջ ինչ վնասներ է գրած և ինչ վտանգի առաջ կշարունակի կանգնած մնալ։ Լավ, մենք հանրային հանդիպումներ, հանրային զեկույցներ հաջող կունենանք, բայց այս մեկը իսկական գործնական հանդիպում է, գործնական, որի հետևանքում ես ակնկալում եմ, պիտի կարողանա յուրաքանչյուր մասնակից վերցնել տվյալներ և այդ տվյալներու հիման վրա քայլեր
քայլեր իրագործել։ Երկօրյա փակ քննարկումների ընթացքում կողմերը նպատակ ունեն ներկայացնել Ղարաբաղյան հակամարտության ներկան եւ ապագայի վերաբերյալ իրենց մոտեցումները, որոնք կարող են էական նշանակություն ունենալ հակամարտության կարգավորման միջազգային կարծիքի վրա։ Արմինե Ամիրյան, Ամերիկայի Ձայն, Լոս Անջելեսում։